Ուրեմն այսպես ողջույն անգինազգ եւ ներողություն ուշացնելուց համար նախ առաջերտին ինչպես միշտ փառքը անվան հոր եւ որդվո եւ հոգուն սրբո ամեն օրտնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հիսուս Քրիստոս Աստված է ով նստավ աչն մեր հոր գալիս է շատ թեթև անդրադարձ մեր օրակարգին նրանից հետո շատ կարեւոր կետեր պիտի նշեմ բացահայտենք թե ովքեր են այսօր ուղակի ծառայում Հայաստանի Հանրապետության մեջ գտնվող երևույթներին, որ քանդում են եւ հարձակվում են մեր պետականության վրա։ So Los Angeles-ի եւ այլ մեկ-երկու ուրիշ համայնքներում էլ իրենք ընկերներ ունեն ըստ երևույթի, բայց ընդհանրապես կուտակված Los Angeles-ի համայնքում, որտեղ ժամանել է հետաքրքրորեն այն ժամանակ, որ վարչապետի տիկինն է գալիս, հենց Արա Աբրահամյան կոչվածը։ Դու Los Angeles-ի համայնքի ներկայացիչ ես, դու Մոսկվայում պետք է ներկայացնես, ինչի ես եկել այստեղ։ Հարցնող կա, ես ասեմ ինչու, որովհետև այդ կալբաս կլանից են եւ ընդհանրապես Արցախը տրված ռսին ուզում են այդպես պահեն սրանք, սա կարճ ու կոնկրետ։ Անգինած կբացահայտեմ եւ կասեմ ով հետ է աշխատում, մինչեւ Մանվել Գրիգորյան գեներալի Սանիկների հետ, Սանիկի հետ էս կողմենկով, նրանք ովքեր իրականացնում են մեր պետականության վրա այս հարձակումները։ Նրանք ովքեր կզիջեն նման երևույթ եւ կմնան լուր, այդպես ամաչելով էլ կմնան, որովհետեւ կա ժամանակ խաղաղության, կա ժամանակ պատերազմի անգինազգ, անարդարության դեմ անսասան պետք է կանգնենք եւ ասենք ու անենք մեր անելիքը։ Փառքը անվան հոր եւ որդվո եւ հոգուն սրբո ամեն օրտնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն կրկնենք ազգովի Հիսուս Քրիստոս Աստված է ով նստավ ընդ աչն մեր հոր եւ գալիս է անգինազգ։ Գիտեմ, այլևս գալիս է նա։ Ուրեմն մեր օրակարգին շատ արագ նրանից հետո արդեն այս կարևոր կետերը Առաջերտին մեր անդամագրության համար, նրանք ովքեր ուզում են մասնակցեն զորավարժության, ռազմագիտության, գիտություն ու կրթություն ու վարժություն ու կռվի ձև ու այս ամեն ինչը։ Եվ որոշում են, որ իրենք պիտի մնան այստեղ կամ պիտի ապրեն Եվրոպայում, կապ չունի։ Մենք տալիս ենք ազգինսը։ Եկեք անդամագրվեք ու մասնակցեք, որովհետև մոդուլներով է տրվում, դու չես կարող երբ ուզես սկսես։ So սկսելու է նորից մեր Military Sciences 1 level-ը, որը ունի իր առանձին մոդուլները, նրանից հետո MS Military Sciences 2, որը ունի իր մոդուլները, այսպես առաջ ընթանում, եկեք ծանոթացեք 3 կապիտաններիս, նրանք այլևս պատրաստ են առաջի MS Military Sciences ռազմագիտության այդ 4-ից 5 գալիք օրերին մինչև 7-ից 8 տարբեր մոդուլները տան ձեզ տրեյնինգը, որպեսզի հասկանաք ինչպես են դրսևորում, ինչպես են իրականացնում օպերատիվ, կներեք եւ տակտիկալ գործողություն։ Խնդրում եմ միացեք մեզ, մենք կատակ չենք անում։ Երկրորդ հերթին ավակների գերագույն խորհուրդը, կոմիտեն, իրենք կորոշեն իրենք ինչ են ասում։ Հայկական լեգիոնի կորպուսը եւ ավակների գերագույն խորհուրդը նույն ԻՊՀ-ն է, ԻՊՀ միշտ հայ։ Գալիս ենք տուն գնում ենք Վան եւ դա ոչ տուրիստ, բայց նրանց խորհուրդը ունի առանձնացած եւ էքսկլյուզիվ իրավունք։ Նրանք կորոշեն իրանք ինչ են կոչվում, նույն մեր ԻՊՀ-ի ինսիգնիա եւ դրոշն է, նույն կոալիցիան է, այսպես ասենք, բայց ավակները իրավունք ունեն ընտրեն իրենք իրենց նախագահը, ժողովի նախագահը, այս կողմեն կողմը, նրանք պիտի աջակցեն ու սատարեն, որպեսզի ազգը կայացնի հայոց զորք, որը Հայաստանից դուրս է, բայց դա չի նշանակում, որ իրենք չեն կարող ուրիշ հարցերի խառնվել։ Մեր հոգեբարոյական արժեքները հայապահպանման ուղղությամբ եւ պատմամշակութային մեր ազգային իր ու գանձերը վերադարձնելով մատենադարան, մենք աշխատանք շատ ունենք, այս բոլորը գործ է։ So պիտի հրավիրեմ բոլորին, ովքեր ավակ են եւ ակուսակցական, չկա կուսակցություն, ոչ կուսակցականները։ Կվռնդենք խայտարակ ձևով, եթե փորձեք ինֆիլտրացնեք ձեր հետանոս ընկերոջ միջոցով երկրորդ անգամ, հա, լավ չեք լսի, լավ չեք, սա բոլորը ջրի երեսը։ Ուրեմն անգինա շաբաթ օրերը Գլենդելում գտնվող Maple Park մասնակցելու ռազմական զինվորական ԻՊՀ-ի կոմպոնենտին, այդ մասը եւ այդ հատվածին միանալու համար սապոկ համազգեստ եւ վարժություն միացեք մեզ Գլենդելի Maple Park ամեն շաբաթ օր։ Մենք այնտեղ ներկա ենք։ Ավակների գերագույն խորհրդին միանալու համար մեր գլխավոր ԻՊՀ-ի հայկական լեգիոնի կորպուսի հեռախոսահամարն է 8182217941 պիտի խնդրեմ գրեք ձեզ մոտ
մասնակցեք, ապրեք այս հնարավորությունը, որ աշխարհը այս իրավիճակի մեջ, բայց դուք ապրելու եք այդ հաղթանակի քաղցր փառքը ի շնորհիվ Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի, որ միանաք մեր Սուրբ Ուխտին։ Հայկական լեգիոնի կորպուսը ազատագրում է վանը։ Միացեք մեզ անգինազգ։ Հայաստանում սովորեք առաջի բանակի օրենքը, վռազելով շտապիր, որ սպասես։ Երբ գա օրը ժամանակը, կասեմ կանես։ Վայ, պատրաստ եղեք ուղակի, այսօր մի թեթև վարժություն եմ տալու ձեզ, տնային, աշխատատնային վարժություն, որը կապված է ուղակի իր մուջահադներին ավլելու հետ։ Այո, օպերատիվ ու տակտիկա ռազմական գործողության հետ կապված առաջի baby step-ները անգինազգ։ Պիտի տամ այդ գիտությունը գախնիկ չի դա, կյանք թուրքը, ազիկը, ռուսը, մենք բոլորս տեղյակ ենք, թե այդ ISIS-ը եւ այդ գրոյինների որ բերել լցրել է, նրանք քաղաքացիական առումով ինչքան առաջ են, հա, այսպես ասենք, բայց իրականությունը մնում է իրականություն, որ ոնց ասեմ, որ ճիշտ դուրս գա, մենք պատրաստվելու պարտադիր ենք, մենք պարտադրված ենք պատրաստվելու եւ պիտի խնդրեմ հասկանաք, որից հետո է, որ պատրաստվելու քայլերը կան, որ մեկը մյուսի չխփեք, լսի։ Սոդ այդ գիտությունը տալու եմ այսօր հայկական լեգիոնի կորպուսը ձեզ տալու է հրաձգային տնային, որից հետո ցեփով զենքնել կիմանաք օրը կգա, քայլ առ քայլ։ Ուրեմն անգինազգ պիտի կրկնեմ ավակներիս գերագույն խորհրդին, որ դուք առանձին հանձնաժողով եւ գերագույն խորհուրդ եք, դուք եւ լեգիոնը նույնն եք, բայց հայկական լեգիոնի կորպուսը ռազմական կոմպոնենտը ԻՊՀ-ի կեսն է, 50%-ը, ձերը ավակների գերագույն խորհուրդը 50%-ը, ուրեմն մեր երկու ընտրությունները մեկտեղ պիտի լինի, որպեսզի իրականացնենք ի պաշտպանություն Հայաստանի Սուրբ Ուխտի հետ եւ վանը ազատագրվելու հայապահպանման աշխատանքների մեջ եւ այս ամեն ինչի մեջ պիտի երկուսը ընտրությունները մեկտեղ լինի, որպեսզի օրակարգը որպես բանաձև ընդունվի մեր գերագույն խորհրդի ժամանակ։ ԻՊՀ-ի գերագույն ավակների ժողովին մասնակցում եմ ես եւ 3 կապիտաններս։ Մնացած լեգիոներները զինվորական չեն մասնակցում։ Սա ավակների համար է։ Բայց մեր 4-ի ընտրությունը հավասար է, ասենք գերագույն ժողովի այսպես ասած 50%-ն է, երբ գալիս է ձեր կոմիտեին, բայց ռազմական կոմպոնենտին թելադրելու օպերատիվ ու տակտիկալի հետ կապված գործ չի ունենում։ Նրանք կարող է ասեն մենք որոշեցինք փաստաբաններ հրավիրենք, դատի տանք մուշեղ կոչվածին, որ վերցնենք իդ մեր ազգային իրը անգլիացու Սարը Իլան ինգլիզ, որ ասել են մերոնք այդ թանգարանից, այդ մատենադարանի եզանք աշվի վրա մանրանկարչությամբ պատրված այդ ավետարանի կեսը, որ ազգային իրա։ Հիմա իրանք կորոշեն ինչ կանեն։ Իրանք ուղակի սատարելու են իրենց թեթև ամսեկանով, թեթև մեկ-մեկ, այսպես ասած, հանգանակություններ իրականացնելու կազմակերպչական աշխատանքների մեջ, որպեսզի լեգիոնը կայանա որպես զորք, որը ունի զենք, որը ունի կարողություն, որ կանգնի իրոք ոչ միայն դրոշի ձողիկով ի պաշտպանություն Հայաստանի։ ԻՊՀ միշտ հայ գալիս ենք տուն, գնում ենք Վան եւ դա ոչ տուրիստ։ Անգինաս պիտի խնդրեմ ավակներից հեռացայնեք, հետեւյալ հեռախոսահամարով կրկնելու եմ 8182221 7941 8182221 7941 եւ սրա հետ միասին ասեմ իմ բոլոր արծաթամազ իմ ավակներին, իմ ավակ եղբայր քույրերին, բարի լույս եւ առավոտի լույսո, արեգակն է արդար, օրը ծնվեց բարինել հետ անգինազգ, անցնենք գործի։ Ուրեմն առաջի հերթին շատ են անհանգստանում մերոնք մի քանի երևույթներին, հետո կանցնեմ եզրափակելով ռազմական վարժությանը, որ պիտի տամ բոլորիդ։ Ուրեմն խոսքս վերաբերվում է Լոս Անջելեսում գտնվող, սկսենք այս երևույթից մի հատ։ Լոս Անջելեսում գտնվող, լավ, ստեղից սկսենք, այս երևույթներից։ Ուրեմն անգինա սրանք, սկսենք ստեղից երևի, էսի բերել է Լոս Անջելես, Արտուր Սահակյանն է կարծեմ, ըստ
Հավաստի աղբյուրների Զարա Փոստանջյանին։ Էսի մուկ գրիստեղ։ Մուկ անգինազգ սրանք նույն են երևույթների հետ են աշխատում Երևանում, որոնք այսօր կանգնել են հրապարակում, ասում են Նիկոլը ստե մի հատ հարցական դնենք էլի, սրանից էս մի երևույթից, էս անլվա երևույթի, սրանից թե բան ջոգի արաբլեմ, ինչ-որ գնդապետ ա եղել, չգիտեմ, anyway, չենք լսում, սրանք էլ ենք հանում, սրանք մտկեր պղծող և շեղող երևույթներ են, սա եկավ հարցական, գնումա հարցական, սրան էլ չենք լսում, անգինազգ ուշադիր, սա, ես որդեղից դուս եկավ, ես ովա, սրան ճանաչում եք անգինազգ, ինչ որից է, ուրեմն եստեղ մնացին ես երեք երևույթները և ես մարդը, որին ճանաչում ենք համայնքում հարգանք ու համբավ ավայլում, ինքը ըստ հավաստի աղբյուրների այս մարդը դաշնակների համար ուրեմն տնտեսողն է մի քանի 100 միլիոն ԱՄՆ դոլարների։ Եթե այդքան փողի տնտեսողը իհարկե Արտուր Սահակյան կառնի, ձեր հանրային ռադիոից փախած, Զարա Փոստանջյան և Քոչոյի պաշտպանող կլան էշ լողցնողներդ։ Անգինազգ սրանց կողքը կանգնում և մեր վարչապետի տիկնոջ հասցեին և մեր պետականության հասցեին, ընդեղ օդանավակայանում, որտեղ կան ուրեմն դիպլոմատիկ անձնակազմի ակիպաժի ընդունող անձերի, ուրեմն պետդեպարտմենտի Diplomatic Relations կաբինետի կողմից էլ դիտարկողներ ունեցող մի հարթակի վրա օդանավակայանում, որտեղ ժամանում է քո վարչապետի տիկինը, նույն տեղը, որտեղ թուրքերն են։ Ես ինչ եք անում այլ լկտիներ, որ սրան էսի վարչապետ, էս մարդը։ Are you kidding me? Չենք լսում։ Մնաց էս մարդը, Արմեն Բարսեղյանը անգինազգ, էս մարդը, ձեզ ասեմ, ժամանակին Լևոն Տեր-Պետրոսյանի մի հատ պտառը դնենք էլ իստեղ, պիոները չկան։ Ուրեմն այս մարդը Լևոն Տեր-Պետրոսյանի ամենահնազանդ թռուցիկ բաժանողներից էր Լոս Անջելեսի շտաբում։ Այստեղ նույնիսկ Պուտինի մորքուրի տղան մատը կծեց։ Արա դավաճան ինքը գիտի, որ ռսի հացը ծնկների վրա է, բայց այս աստիճանի։ Այդ չեքիստի պլաշն էլ հակել ընկելա մեյդան։ Եղբայր, ես քանի տարիա ճանաչում եմ այս մարդկանց, այս երևույթների բերանից, ես մինչև հիմա մի հատ հայք, չեմ ասում անգլերեն կամ լատինա հիմքերով, այսպես ասած, բառեր ինչ որ, տերմինոլոգիա, մի բան իրոք պրեզենտացիայի բնույթ կրող մի բան ներկայացնեն համայնքին, գրագետորեն, չէ, գոնե հայրեն, ավտոմատի փոխարեն ասես, օրինակ հրաձիգ, տանկի փոխարեն ասես հրասայել, բտերի փոխարեն ասես զրահատեխնիկա, օրինակն եմ ասում էլի, սրան ասեք, ճանաչողներ, կարդա տղա ջան, կարդա, սրանց կողքը կանգնողներդ, դուք գիտեք ինչ եք անում անգինազգ, սրա նման ու սրա նման և Գարեգին Բ-ի աղբոր նման բոլորդ կռվող տղաների վրա մլիցա զանգող եք դառնում և սրա պատասխանը լավ չի, որովհետև կգա օրը, կգա ժամն ու տեղը, ժամու պատարակը, որ պատասխան կտաք ձեր արարքի համար հայրենի հողի վրա։ Հայաստանը գոյություն ունենալու պատճառ ունի, որի խոչընդոտը հենց մթի սևերն են։ Այո, սև ու սպիտակ գոյություն ունի անգինազգ։ Եվ դուք սրանց նպաստելով լավ լսեք ինչ է կատարվում։ Ուրեմն դաշնակների սատարած և ընտրած կոնգրեսականը ասում է, ես ինչի եք սենց անում Արցախին։
Լավ լսեք։ Դաշնակը կուտակված է այնտեղ Պուտինի հետ եւ Քոչարյանների հետ։ Բոլորս գիտենք բացահայտ կետ առաջին նշեք։ Դաշնակը Քոչարյանը եւ 17 զուգարանները միասին են։ Այո կամ ոչ։ Դաշնակի եւ 17-ի սիրած կոնգրեսականը պաշտպանում է Արցախը։ Բայց մինչև հիմա այս ժամը մեկ անդրադարձ որպես օրինակ կարող եք բերել, որ իրանց կոնգրեսականը կկանգնի կխոսի Հայաստանի Հանրապետության նպաստող մի բնութագիր կարդա կոնգրեսում, չես էլ լսի։ Որովհետև նրա Սորոսի խնամի լինելը եւ Բրայզա կոչված դեսպանը ամերիկյան իր ընկերը, որ այսօր Ադրբեջանստանում է դեսպան, նույն Թուրքի յուղի տրուբի աշխատողներն են, բարձր գրականության տերմիններով ասած։ Մի օրից մի օր իրանց կոնգրեսականը, որ սատարում են, կանգնել, պիտի կրկնեմ, գթեք արխիվը, դրեք դեմս, որ խոսի Հայաստանի Հանրապետություն ասի, մի հատ։ The Republic of Armenia must be treated fairly. No. The people of Artsakh, մենակ էդ ասում, դե ուրեմն, փախստականներ, այսօր ձեզ կտամ զորավարժության մի քանի կետ, կվերադառնաք ձեր Արցախի Հանրապետությունը, կպահեք ձեր խրամատը։ Ոչ թե կլցվեք Երևան եւ կկանգնեք Քոչարյանի կալբասն ուտելու պիցայի վրա։ Հարցակվելով պետականությանս վրա, լկտի անհարգալից օրենսդիր մարմինների եւ ընդհանրապես ոստիկանությանս հանդեպ լսի ոտքդ վզիկ փաթելու արժանի ես դու եթե ՀՀ ոստիկանի այսօրվա դրությամբ ուսադիր չես հարգի։ Ուրեմն անգինազգ ինձ ինչ քեզ ինչ, որևէ մեկիս ինչ ումա դեսպան նշանակում ուշադիր լսեք։ Ժամանակին կատուն ճոններ Սերժիկի նման գլխին բանել չուներ։ Ուրեմն ուշադիր լսեք։ Ես ուզում եմ այս ռազմաքաղաքական առումով մի հատ նայենք։ Իրենց նշանակած գեներալներին նայեք ժամանակին։ Ձուկ աճացնող են մի հատ քիթ ու մրթին տրամվեն խփած մի հատ տիպ ունեին։ Ուսադիրները գեներալի ուսադիրներ, կներեք։ Yes? Don't call me from a closed number. Got it? Open the number and call me back. Ուրեմն անգինազգ Ուրեմն այսպես, ժամանակին նրանք նշանակում էին անգրագետներ, ապուշ ուղակի, որ բանից մարդը անունը գրել չգիտի, գեներալ մայոր էին ասում Տուշոնկին։ Ինչի, բայց դուք ասում եք, կաշառքով արեց կամ ինքը զորբա էր, կարողացավ իր բռնի ձևով դառնալ գեներալ, կաշառք տվե, չէ, նրբություն կա, слушай, особый внимание, նրբություն կա անգինազգ։ Հիմա պիտի անդրադարձ անեմ, որ երբ ունես կառավարություն, կառավարությունը նշանակում է, չեմ ասում ապուշ միայն, ընդհանրապես կառավարելի անձանց ինչքան հնարավոր է։ Ուրեմն կառավարությունը միշտ կաբինետ կնշանակի հնազանդ ենթարկվող։ Դրա համար կամավորական կողմը, ես Անդրանիկ Դովլաթյանս, լավ լսեք, միայն կամավորական կողմը, ես Անդրանիկ Դովլաթյանս ժողովրդիս առջև եմ ասում, եթե կամավորական կաբինետից չի, պետական որևէ մի կաբինետ ուսադիր, թե որևէ մի տեսակ մի բան, նրան ենթարկվելով թքած ունեմ այդ կաբինետների վրա։ Ասում եմ ազգիս առջև, վեհափար հոր Վազգեն առաջինի հիշատակներն ներկա։ Թքեմ բոլոր կաբինետներիդ վրա, գերագույն հրամանատարս, բոլոր պաշտոններիդ վրա, բոլոր պարգևադրում եւ ստատուսներիդ վրա։ Ես քո
Քանի որ դու ես ժողովրդի սընտրած գերագույն հրամանատարը, կամավորական զինվորն եմ, մինչև վերջի շունչ, մինչև վերջի օր, դու կփոխվես կգա Պողոս Մարտիրոսյան, ես նրան ենթարկվող կամավորականն եմ, նշեք, շեշտեք, ուրեմն կառավարությունը միշտ կնշանակի կառավարելի, ՀՀԿ-ի կողմը դաշնակները նշանակում են ապուշներ, ներկա կառավարությունը նշանակում է կապ չունի, էփվածա թե չէ, հենա մի հատ է էփված էր, 2 տարի չէին աշխատում, դրա համար հեռացրեց կառավարելի եւ հնազանդ կաբինետի անդամներ։ Ես լսել եմ Չեխիայի թե որտեղի կներեք երևի հանրապետությունն եմ սխալվում, օրինակ քաղաքապետը Հայկ Մարությանը պիտի նշանակվի որպես արտակարգ լիազոր դեսպան։ I welcome that. Նշանակել է այդ կնոջը երիտասարդ, որ էփված չի գործի մեջ, թե մույսին ինձ ինչ, ուղակի ես որպես կամավորական, ինչպես առաջի, այսպես ասած կուպեն սենց նշանակել էր, ես Լոս Անջելեսում ունեմ մեկ խնդիր, պիտի խնդրեմ հայոց պետականությանս և հայ ժողովրդիս դիմում գրեք հիմա, հենց հիմա, այն ժամանակ, որ կգա առաջի օրը, արտակարգ լիազոր հիպատոսուհին կամ հիպատոսը, այդ կաբինետը վերևից ներքև բոլորին դուրս աշխատանքից, բոլորին, դոդի թմբլիկներն էլ հետը, դուրս, գուլյայ մեշնարոդը բոլշը կիսլարոդը, կացով հետույքներին տալով, բոլորին դուրս, որովհետև իրանք դասավորեցին, որ Արտուրիկը գտնվի քո առջևը, վարչապետ, հենց այսօրվա դեսպանատանը աշխատողները, մենք ամեն ինչ գիտենք, բոլորին գիտենք, մենք իրենց կանած գաղթի երազները գիտենք, շատ բան գիտենք, բայց մենք դպրոցական ֆուտբոլի այդ բանի վարոդի հետևի ճանգրտոցի ռազմիրյատ ռազմգոլկա անողների չենք, զինվորական կառույց ենք և պիտի գանք ներկայանանք մեր նորընտիր հյուպատոսի առջև, պատրաստ եղեք, անգինազգ պիտի խնդրեմ միշտ պատրաստ եղեք, արթուն եղեք և աղոթեցեք, կրկնում եմ, դու չես ընտրի, նրանք գիտեն ովքեր են կառավարելի, որ կնշանակվեն կառավարության կողմից, ինչ վերաբերում է աշխատանքի բնույթը, հիպատոս լինելը ինչ է անգինազգ, հուհ մամա ջան, թեյի շուրջ, այսպես, և մի քիչ Մեծն Ալեքսանդր որդին Ֆիլիպի այսպես նկարվելու պատրաստ, քաղաքական նկարվելու պատրաստ ժպիտով և հանդիպումներ ինչ-որ դրոշակների մոտ նկար, մեկ էլ կնինքը, պասպորտ, հետո, բայց պիտի կարողանա դրսևորի իրեն, պիտի կարողանա կազմի, այստեղ բանալին եմ ասում, պետականությանս, այս միլիոնավոր հայ ժողովրդի մեջ այնպիսի հյուպատոս, որ կարողանա աշխատի բոլորիս հետ, որ կայացնենք օջախը, ազգի օջախը, այստեղ ու կապենք ըստ համահայկական օրակարգի հայրենիքի հետ, դու չես կարա դա իրականացնես, քո սպյուրքի նշանակված, այդ սպյուրք բառը հանի, պետություն, չկա տենց բան, յառլիկա դա, հայրենիքիցս դուրս հայրենիք և մատենադարան ու էջմիածինա թալանների համար հիմնադրամային համակարգ դարձնելով Հայաստանս իմ սուրբ հայրենիքը և ես սուրբ մայրս էջմիածին թալանների թանգարաններ սարքող օտարավազների վրա, դրա համար է 80%-ը դուրս, մինչև հիմա ներգաղթի մի թեթև մի բան չենք կարողանում իրականացնենք, որովհետև դաշնակի հետ միասին, այս Ղարաբաղ կլանը նոր երևույթ չի, սա գնում է մինչև բոլշևիկ ու դրոյին։ Այս մի քանի լակոտների անունը, որ տալիս եմ անգինազգ, մի հատ էլ Արա Ղազարյանը ինչա, Արայա ինչա, տենց, այդ տղա, մարդիկ գիտեին դու գրագետ տղա ես։ Այդ ինչ ռոզվի զոնցիկ ես բռնել,
ճվճվում ես փողոցի մեջ տեղը լսի։ Էդ ինչ ես անում։ Թշնամու արջև մեզ եք խայտարակում այ լակոտներ դուք չեք հասկանում ինչ չեք էլ հասկանում։ Անգինազգ բավականա եւ կասեցնում ենք լսելու վլվլիկ ու աղմուկներ։ Պետականությունը ընտրելա ժողովուրդը, թող ընտրի ժողովուրդը։ Եվ այն երևույթը, որ Լոս Անջելեսում էր, այս սրան մի հատ պիտի ցույց տամ ես, ներողություն եմ խնդրում, մի վարքյան էլի, որ օթանավակայան ա գնացել։ Where is that asshole? Hold on a second. Կտանք։ Հուսամ այս երևույթը կերևա հիմա, անգինազգ մի վարքյան, սա այս կարևոր մասը, այս մի անասունին պիտի շեշտեմ, այ այս տավարը, անգինազգ, այս անլվա երևույթը, էսի, լսեք ինչ եմ ասում, այ արա ես, սա մեր հավակներն էլ ա գալիս նկարում, համարձակվում ա գնա օթանավակայան և առաջի տիկնոջը խայտարակող վիդեո սարքի։ Այս երևույթը իմ իրանահայ եղբայր քույրերին շատ լավ գիտեմ ազգանվեր, նրանք իրանահայեր են, սրա նման դաշնակ տուզիկ ու Հրանտ Մարգարյանի նման հայասպան, ինչպես սպանեցին այս պորնիկները, են ուսուցիչ տղային Թեհրանում, Հրանտ Մարգարյան, լավ լսի։ Սրանք այդ երևույթն են անգինազգ, սրանք իրանահայ չեն, պարսկահավերն են սրանք։ Իրանահայ եղբայր քույրերս պիտի իրանց էլ սպիտակ ու սև լույս ու մութը ջոգեն և հասկանան։ Այս երևույթը գնում ամեն տեղ թեմայ ա հավաքում, որտև ինչ-որ լրատվա միջոց ա սարքել, լավ լսի ինչ եմ ասում ազգ։ Եթե ես գնամ հոկտեմբերյան, նոյեմբերյան, բան, դաշտերը այսպես սիրուն քայլելուց ասեմ, Քիրջան, հլե ձերդ լվարի մի հատ լրատվա միջոց բացենք։ Իմ համագյուղացին ձերքերը կլվանա, կփոխվի սիրուն կնստի, մենք 15 րոպեվա մեջ կստեղծենք լրատվա միջոց on-line։ Սրանք գիտեք ով են անգինազգ։ Սրանք ձեզ մոլորեցնող ձեր մտքերը trilateration-ով բռնենք էլի, ձեր մտքերը թունավորող և պղտորող այդ աղմուկն են, լսի ինչ եմ ասում, այս աղմուկը մի լսեք, կասեցրեք գործ կա անելու, ազգը գործ ունի անելու, խնդրում եմ, աղաչում եմ իմ ավակներին միացեք, ավակների գերագույն խորհուրդ, պատմամշակութային արժեքներ ունենք մենք և գանձեր ազգային, որոնք Gettys Center են վաճառել մուշեղ սրբազան դաշնակների օծյալ իբրթեն։ Վազգեն վեհապար հոր, շիրմա քարին, հանկարծ մոտենակ։ Գիտեք, բարեխոսներ ունենք միլիոններով, որոնք սրբերի հետ են հաղորդակցվում ամեն օր։ Հիմա եսի տարեք նառայի ու նուննիկների հետ նստեք հայլու արջև Անժելայի պզուկներով այսպես զրույց անցկացրեք։ Դուք պատասխան եք տալու ազգս մոլորեցնելու համար։ Աստված օրհնի իմ ազգը, իմ հայոց ինքնիշխան պետականությունը, իմ գերագույն հրամանատարությունից մինչև իմ ՀՀ բանակը և իմ այլևս ՀՀ չեմ ասելու, նրանց պիտի ասեմ հայոց ոստիկաններ։ Դուք այստեղ ավակներ ունեք, հայ ոստիկաններ, որ հայ ոստիկանի ասոցիացիան ավելի կայուն ու ուրիշ ձևի պիտի կայացնեն, որ այստեղ ունենաք դուք ձեր հանգանակության և ձեր օգնության իրավունքը։ Ողջունում եմ տղաներ, աղջիկներ, շնորհակալ եմ ձեր համբերության համար և պահելով, պահպանելով այդ կարգապահությունը այդ մակարդակի վրա և ժողովրդասեր, մարդասեր ու ժողովրդավար այդ նուրբ մոտեցմամբ, որի կոնգրեսի
ձեր արարք, ձեր աշխատելա ձևը, որ ձեր պրոֆեսիոնալիզմը շեմը անցել է Ամերիկայի Միացյալ Նահանգների պրոֆեսիոնալիզմին, որ երբ գալիս է ժողովրդավար ոստիկանությանը։ Եթե Ամերիկայի շատ քաղաքներում աշխատեին ձեսպես, Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքներում այս խնդիրները չէին լինի։ Դուք հանցագործության հանդեպ խիստ եք, բայց արդար երբ գալիս է մարդու։ Աստված օրհնի ձեզ, ձեր ընտանիքներին, իմ ՀՀ մեծարգո ոստիկանություն։ Ուրեմն անգինասկ ավակների մեր գերագույն ժողովին միանալու համար պիտի կրկնեմ հեռախոսահամարը դարձյալ 818221 7941։ Հիմա մի թեթևել զորավարժական, այսպես ասած, մի տնային իմ ազգին, որ ես գիտեմ այսիզը սրանից շատ ավելի առաջ է ձեզնից, բայց ուզեմ, չուզեմ, պիտի մատուցեմ։ Անգինասկ, այստեղ ձեր դիտարկածը, ձեր նայածը ուրեմն սա է, պիտի խնդրեմ ուշադիր լինեք։ Ուրեմն լեգիոնիրը դիտարկում է սարքից ներս։ Պարզա, այսօրվա տնայինը կոչվում է վերնագրեք, stay on the gun, մնա զենքի վրա։ Գրեք։ Երբ դու դիտարկում ես սարքից, դիտարկման սարքից, դու զենքի վրա ես։ Երբ դու դիտարկման սարքից թիրախի ֆիքսելու օբզերվացիայի, այսինքն տարգետ ակուզացիայի դիտարկման գծից աչքդ հեռացնես, դու այլևս զենքի վրա չես։ Այսօրվա վարժությունը առաջինը մնա զենքի վրա, երկրորդ հատվածը multiple, մեկից ավելի թիրախների վույնենը ըլուրեմ և պարկացնելու կիլդիմին վարժության առաջի քայլերն են, baby steps, ուշադիր լսեք, ոնց են ասում, մեր երիտասարդ մայր դարձած մեր աղջիկները ասում են, քայլարա բալես, քայլարա մերզի ես 17 զուգարանները, քայլարա ես, քայլ ես անում։ Հասկանում ես, սա քո առաջի քայլն է։ Ջնջեք ձեր մտքից մնացած ռամբուլո, դասեր, բաներ, որ ձեզ գրքեր մրքեր են տվեց, մի շվարեք, շատ հեշտ է անգինասկ։ Նախ առաջի հերթին։ Ուրեմն, երբ դու թիրախում ես և չունես դիտարկման սարք, սա դիտարկման սարք է, և ունես միայն իր երկաթյա բնական սարքը թիրախելու, օրինակ ատրճանակը, պիտի խնդրեմ ուշադիր նայեք ատրճանակի այս դիտարկման, հիմա կբերեմ, տեսակ եսի, okay, ուրեմն դու կարող ես միայն նայել մեկ տեղ երկուսից, մեկը քո ատրճանակի թիրախելու սարքին կամ միջոցին, կամ դիտարկման սարքը չի, սա վերաբերվում է առանց դիտարկման սարքի, կամ պիտի նայես թիրախին, մաքուր, մեկն ու մեկը, այսպես ասած, out of focus, focus-ից ընկած է, միշտ հիշիր, եթե ունես մեկից ավել թիրախ, որ հարցակողական է այլևս, կռիվ է, և կռիվը ատրճանակով է, ուրեմն աչքդ միշտ մաքուր պահում ես ատրճանակի դիտարկման կետերին, թող թիրախները լինեն ֆոկուսից ընկած, բայց իրենց ֆոկուսից ընկած վրան եթե պահես, և դու անընդհատ աչքդ պահես և վարժություն պիտի անցկացնես անընդհատ, այս սարքի վրա, որ թիրախելու սարքի վրա, և պահես թիրախները կիլդիմներին, լինի դա ոտքով են հարցակվում, թե մեքենայի մեջից են կրակում վրա, թե ոտ, եթե դու պահես դիտարկումդ, ֆիքսես, այսպես ասենք, ֆոկուսը ֆիքսես ատրճանակի թիրախելու սարքի վրա և թիրախներդ ֆոկուսից ընկած, հինգն էլ կպարկեն և դու հանգիստ կդադարկես կդնես նոր մագազինդ և կհեռանաս այդ կռվից, այդ կռվի, այսպես ասած, միջավայրից։ Մնա զենքի վրա։ Սրա ավելի տեխնիկական տերմիններն էլ կան, բայց այսպես հայերեն ասենք։ Ուրեմն ուշադիր, լեգիոնիրը դիտարկում է սարքից և ֆիքսում է թիրախի վրա, թիրախում է նրան,
հա, target-ը ակուզացիայի է ենթարկում, այսպես ասենք, եւ մարզանքը սա է անգինասկ։ 3 հատ կրակում ես կանգնած, ֆիքսած, սա այլևս չի վերաբերվում, մի բան էլ ավելացնեմ, այն ինչ որ ատրճանակի վրա էի բացատրում, կյանք չէ։ Սա ունես դիտարկման սարք եւ դու կարմիր կետը կանցնենք մյուս խաչփաչիկներին հետո, հա, այդ ապակյա այդ սնայպերի, որ ասում եք, բան էսկոպետը դա հետո։ Սա առաջի քայլերից էր դիտարկման սարքը այս տեսակը ունի կարմիր կետ։ Ֆուտբոլի դաշտի եւ նրանից մոտ հեռավորության վրա կռիվ մղելու միջոցը եւ առաջի քայլը։ Ուրեմն լեգիոնիրը դիտարկում է սարքից դիտարկելով անգինազգ նա աչքը նայում է սարքից միայն դեպի թիրախը, չէ՞։ Հեշտ էր։ Թյուրուներ։ Երբ որ կանգնած կկրակես 3 անգամ, նրանից հետո եթե ուշադիր նայեք, լեգիոնիրը իջնում է ծնկի վրա կրակելու։ Նրանից հետո ծնկի վրա կրակելուց հետո վերադառնում է կանգնած կրակելու։ Ուրեմն առաջինը դու ֆիքսում ես քո ամենահանգիստ դիրքը գտնելով եւ կրկնելու եմ սա անընդհատ, նշեք ձեր մոտ գրեք։ Գտնել ամենաբնական եւ հանգիստ դիրքը կանգնելու քո։ Մեկ ոտքդ առաջ եւ այսպես ուղիղ չի մի քիչ ուսը հակառակորդին տված դիրքով գտնում ես քո ամենաբնական դիրքը։ Եվ ամեն մի կրակելուց վարժությունը պիտի անցկացնեք շատ խիստ դիսցիպլինով։ Ամեն մի կրակելու ժամանակ պիտի աշխատես վերահիշել կրկնողական լինելով, գտնելով, փնտրելով քո ամենահանգիստ դիրքը։ Որոշես եւ չփոխես մնաս կրկնողական consistency, լավ լսեք, consistency equals accuracy։ Սա վերաբերվում է քո բնական դիրքը որն է։ Կրկնողությունը քո դիրքին է վերաբերվում, կրկնողությունը հավասար է տիպուկության։ Նամանավանդ եթե ունես multiple մեկից ավելի թիրախներ, որոնք կրակում են քո վրա, լսի, սա կատակ չի։ Մեկին 11 են անգինասկ։ Ուրեմն ուշադիր։ Լեգիոնիրը առաջինը իր բնական ու հանգիստ դիրքով, ուզում եմ բոլորդ այս դիրքը լավ դիտարկեք, կրակում է 3 հատ, իջնում է ծնկի վրա գտնելուց հետո իր բնական ու հանգիստ դիրքը կրակում է 3 անգամ եւ վերադառնում է կանգնելու եւ կանգնած դիրքով կրակում է 4 անգամ։ Հիմա երբ կանգնած ես կրակում քո հանգիստ դիրքը գտնելուց հետո, երբ իջնում ես ծնկի, իջնելու ժամանակ չես կրակում։ Իջար ծնկի գտնում ես քո ամենահանգիստ բնական դիրքը ծնկի կրակելու, բաց ես թողում ճակատներներին 3 հատ։ Կանգնում ես, այլևս մնացած մագազինը դատարկում ես 4 հատա թե 5 հատա ինչ։ Ուրեմն կրկնում եմ բնական դիրքը դու հանգիստ կանգնած, իջնում գտնում ես ծնկի քո հանգիստ դիրքը, կրակում ես 3 անգամ եւ կանգնում, այլևս մագազինը ինչքան որ ունի դատարկում ես քո հանգիստ ու բնական դիրքով 3, 4, 5, 10 անգամ, 8 անգամ, 7 անգամ, չգիտեմ։ Բայց ընդհանուր ընթացքում կանգնած կրակել, իջնել ծնկի կրակել, ետ վերադառնալ կանգնած կրակելու, մնում ես զենքի վրա։ Մնա զենքի վրա նշանակում է աչքդ դիտարկման սարքի մեջից այն կողմ չես տանում, որովհետև դու որոշել ես այլևս, որ սա կռիվ է։ 1 վայրկյան միայն, քանի որ խմբով ես, կարող ես մի հատ աչքով նայել, բայց ոչ ես ընթացքում։ Երբ որ մտար կրակի կռվի մեջ, աչքդ դիտարկման սարքից չես անում այլևս, որովհետև դու ժամանակ ունեցել ես թիրախներիդ դիրքերը ճանաչելու, սա տալիս է քեզ վարժություն
հիշելով եւ պատկերացմանդ մեջ կա արդեն թե այդ 3-ը որտեղ են կամ 4-ը այլևս սարքով նրանց փնտրելով աչքդ չես հանում սարքից հենց գթար դրիր կրակի այս դիսցիպլինը շատ դժվար է անգինազգ վարժությունա եւ այս ֆոնդամենտալ այս elementary գիտության ու վարժության վրա կդրվի ամբողջ մինչև քո BTR-ից Bradley-ից տաստված հետևի դարպասը բացվելու վազել դիրքավորվելը մեկդ մյուսիդ կհասկանաք այլևս սրա մեջ կոմունիկացիա էլ կա խնդրում եմ ուշադիր եղեք ուրեմն առաջի մարզանքը կանգնած հանգիստ դիրքով աչքդ չես հեռացնում սարքից կրակում ես 3 անգամ ծնկի գթար դիրքդ կրակում ես 3 անգամ ոտքի գթար բնական դիրքդ կրակում ես 3 անգամ եւ այդ ընթացքում ամբողջ ժամանակահատվածում դրա աչքդ չես հեռացնում ընդհանրապես դիտարկման սարքից սա մարզանք առաջին ուրեմն դիտեք ինչպես է իրականացնում լեգիոնիրը այս վարժությունը ուրեմն անգինազգ սա առաջի մարզանքն էր հանգիստ դիրքով կրակում ես 3 առանց աչքդ հեռացնելու իջնելուց աչքդ չես հանում դիտարկման սարքից մնալ զենքի վրա նշանակում է աչքդ պահել դիտարկման սարքին staying on the gun means don't get your eyes off of the scope մնում ես թիրախելու սիստեմի վրա ընդհանուր ընթացքում կարևոր ասա գրի երկրորդ հերթին այս վարժության երկրորդ մասը սա անում ես ուղիղ վերտիկալ վարժություն սրան ասենք zip drill zip ցեպ բարձա ցեպը քաշում ես ուղարկում ես իրանց հիմա բնական է չէ որ իրար հետևի ուղիղ շարված չեն ճակուրտակները լսի մեկը ստեղա մեկը այնտեղա մեկը այնտեղա չէ դու ֆիքսել ես արդեն ուրեմն առաջինը սկսում ես դիտարկել հիշողության մատնել մոտավորապես դիրքերը եկար ես կրակելու պահին աչքդ չես հանում դիտարկման սարքից որովհետև ունես ընկերներ են նրանք էլ են դիտարկել ընդհանուր կրակի կռիվը կանգնած ծնկի ետվեր այս անգամ գնում ես ձախից աջ ինչպես գրում են դնում ես 3 թիրախներ սարքով աչքդ չես հանում աչքդ չես հանում աչքդ չես հանում վերադառնում ես մինչև դատարկելը առանց աչքդ հանելու հորիզոնական նրանից հետո 3 կրակում ես 3 կրակում ես ծնկի 3 կրակում ես պարկած պրոն որը մաջող երկրորդն է հրաձգային վարժության այսքանը այսօր մարսեք երևի բավական է հիշեք zip վերևից ներքև յետ վերև ցեպն ես քաշում մարզանք առաջին ընդհանուր ժամանակահատվածը որ կտևի աչքդ չես հեռացնում դիտարկման սարքից սա դիսցիպլինի պահնա պիտի սովորես վերցրեք մի հատ կներեք էլի տուալետի թուղթի մեջի տրուբան կա բանը գարդոնը սենց նայի թիրախի ծնկի հետ կանգնի 2-3 անգամ էդի արա եւ երբ հրաձիքի օրը գա կանեք ինչպես կասեն եւ կկայանանք երկրորդ վարժությունը ձախից աջ աչից հետ ձախ երրորդ չորրորդ վարժության մեջ կյանք որ արդեն մտնում է ուրիշ բաներ պարկածը եւ մյուսը այլևս ձեր պարամետրները ճանաչելու որովհետեւ ունես ընկերներ եւ ռազմագիտության մեջ մենք ունենք այդ տակտիկալ շարժումներն ու քայլերը, որոնք կապված են հենց այս գործողությունների եւ տակտիկալ շարժում կտարբերեք այլևս, թե ինչ է նշանակում օպերատիվ ու տակտիկալ ռազմական գործողությունների մեջ, ինչպես է տարբերվում մանևրից, մանավրայից։
Տերմինը շատ կարևոր է, ուրեմն այսօրվա տերմինների մեջ գրեք երկու բան, խնդրում եմ։ Մնա զենքի վրա վարժություն 1 երկրորդը տակտիկալ շարժում այց պետ տեղափոխվել եւ մանավրա maneuver տարբերությունը հաջորդ դասախոսությանը Աստված օրհնի իմ ազգս իմ հզինված ուժերին բանակս իմ հայոց ինքնիշխան պետականությունս եւ ասեմ ընտրյալ ազգ հաստատ գալիս ենք տուն գնում ենք վան եւ դա ոչ տուրիստ. Thank you for watching, thank you for listening and all your support and participation. God bless the USA and Republic of Armenia. We still have a little hope that USA plus Armenia equals freedom, but you've been impotent once again. That's why the Christian world has chosen two nicknames for Kremlin and Washington. Monkey A, Monkey B, Monkey C, Monkey Do. You have abandoned your own values and you have rejected God. We ask you, America, to return to your first love, become that one nation under God, or you are a nation that has begun to go under. I'm an American, and it's a shame, but we must realize that returning to our values is absolutely priority. Աստված օրհնի բոլորիդ. Thank you for watching and listening. And that was pretty much this morning's commentary.